դասը Հայաստանը մասնակցել ոչ չի կարող։ Այսօր համոզված եմ Արմենսարքսյանի որոշումը։ Բայց ես երեկ ասացի, որ այնուամենայնիվ, եթե այդպեսի բան չլինի, բանակը պետք է ենթարկվի Նիկոլ Փաշինյանի այն դրամատագրի, որի ազատում է Սոնիկ Գասպարյանը։ Ենթարկվել անօրինական դրամատիզմ։ Պարոն, բայց երեկ Արմեն Սարգսյանը չէր խոստացել, հա՞, ծեր պատվիրակության այդ հանդիպման ժամանակ, որը խոստում է։ Ոչ մեկին ոչ մի բան չի խոստացել, բայց ես կանխագուշակում եմ, որ ինքան պայման առարկելով հետ կուարկել, որտեղ ուրիշ տարբերակ Հայաստանի համար գոյություն չունի։ Ռազմական հեղաշրջում Հայաստանում գոյություն չունի։ Ռազմական հեղաշրջում այն ժամանակ է, երբ որ բանակը մտնում է քաղաք, վերցնում է իշխանությունը, կամ իրեն, կամ տալիս է մեկ ուրիշի։ Բանակը որևիցե գործողություն չի արել, միայն հայտարարել է իր կարծիքը, որ Հայաստանի վտանգ սպառնողը հենց Նիկոլ Փաշինյանն է, և ինքը սատար կտանգնի ժողովրդին, եթե ժողովրդի դեմ բիրտ ու կիրառվի։ Ուժայինների շրջանում Նիկոլ Փաշինյանը դեռևս ունի հենարաններ, դուք էլ եք այդ մասին ասել։ Այդ ուղղությամբ Նիկոլ Փաշինյանը ոչ մի հենարան չունի, որովհետև ոչ մի հենարան չունի։ Ես լավ, այլ մեկ է բեմից չհայտարարեմ, այստեղից կոչ եմ անում, որպեսզի ոստիկանությունը և ԱԱԾ-ն միանան բանակի հետ, կպահանջեն հրաժարական, չեն պահանջի, դա իրանց գործն է, բայց սատար կանգնեն բանակին, ու ես համոզված եմ, որ հենց այսօրվա ընթացքում իրանք սատար կկանգնեն բանակին։ Եվ զինվորականների չհետապնդեն, որովհետև խոսքում են քրեական հետապնդումների հնարավորությունը։ Ո՞վ կհամարձակվի զինվորականներին հիմա հետապնդել, Հայաստանում այդպիսի ուժ գոյություն չունի։ Ես կարծում եմ, որ այս երկու-երեք օրվա մեջ հանգուցալուծումը կլինի և իրենք կամավոր կգան և այդ բոլոր հարցերը կլուծեն։ Պարոն Մանուկյան, նախագահի այդ հանդիպմանը նա որևէ դիրքորոշում արտահայտել է առաջարկի վերաբերյալ Սոնիկ Գասպարյանի վարչապետին։ Չէ, այդ կարծիքները չեն կարևոր, խոսքը գնում է ինչ որոշում պետք է ընդունի, ոչ միայն մեր հետ, ինչքան ես գիտեմ, որևիցե մեկի հետ խոսելուց, ինքը իր հստակ դիրքորոշումը չի ասել, որտեղ ասել է ժամանակ է պետք, որպես ինքը կողմն որոշվի, այսօր ոնց որ դեռ վերջի ժամկետն է գալու, այսօր պետք է որոշվի։ Ես արդեն ասացի, որ ըստ ինձ առարկություններով հետ կուղարկվի։ Պարոն Մանուկյան, դուք հենարաններից մեկը նաև խորհրդանում եք քայլը խմբակցությունների կամ։ Հիմա այս հենարանը կոտրել այդպես ասած, երբ որ մնացած բոլոր հենարանները կոտրվեն, այդ հենարանների իրանը կոտրվի համար նախագահի որոշումից հետո հնարավոր է գործողությունները միջոր մի բան փոխվի այստեղ կատարվող գործողություններում, թե դա կապ չունի առասարակ նախագահի այս որոշումը կտեսնեն։ Այսքան հնարավոր է, եթե այստեղ հավաքված մարդիկ էլ ասում են, որ ընդդիմությունը շատ հաջող դանդաղում է, ռադիկալ ավելի քայլեր են աշխարհին։ Ես շատ ուրախ եմ, որ ժողովուրդը այդքան ռադիկալ է դրամատրված։ Դու պատրաստ ես ռադիկալ։ Մենք առաջնորդում ենք քաղաքական նպատակահարմարությամբ եւ հանդարտությամբ։ Բայց շատ կարեւոր է, որ ժողովուրդը վճռական է դրամատրված, որտեղ մի օր կարող է դա պետք տա 10 վախ որ պետք չէ, որովհետեւ պլան Ան աշխատում է ամբողջությամբ։ Այսինքն իրար հետ, իրար հետ, իրար հետ։